Կրթության բնագավառը մեր ամենահակասական մշտապոփող ոլորտներից է։ Անդամագրվեցին Բոլոնյան համակարգին առանց ազգային կրթահամակարգ ձևավորելու ու այն հաշվի առնելու։ Օրենսդրական դաշտում գոյություն ունեցող հակասություններն էլ թույլ չեն տալիս արդյունավետ գործել։ Դրսի փորձն այստեղ պիտի կիրառվի այնքանով, որքանով դրանք ընդունելի են ազգային կրթահամակարգի համար։ Այս միտքն ընդգծեց Լևոն Մկրտչյանն այսօրվա հանդիպան ժամանակ։ Սեփական մտավոր կենսունակներուժի անհրաժեշտությունը ապրիլյան պատերազմի ընթացքում զգացինք։ Ինչ հանգումների եկանք, բնական գիտությունների զարգացումը պիտի խթանենք, օտար լեզուների իմացությունն էլ մասնագիտական խորացված մակարդակով պիտի լինի։ Ամբողջ աշխարհում գիտության զարգացման համար հսկայական միջոցներ են ծախսվում։ Մենք այդ հնարավորությունը չունենք, սակայն կարող ենք ստեղծել միջավայր, որտեղ շնորհալի անհատը զարգանալու հնարավորություն կունենա։ Մենք պարտավոր ենք միացան ստեղծել Հայաստանի Հանրապետությունը, որը երեխաները կարողանան ազատ պտտել, եթե ինքը գիտի, որ Պոլիտեխնիկ ինստիտուտում մի դասախոսություն է կարդում, որը շատ կարևոր է եւ ինքը սովորում է Երևանի պետական համալսարանում, ինքը պետք է կարողանա գնա այդ Պոլիտեխնիկ ինստիտուտի կրթական ծրագիրը վերցնի, բերի իր կրեդիտը միացնի եւ ստանա այդ կրթությունը։ Սա ցանցային համալսարանի գաղափարախոսության հիմքն է։ Համալսարանում ինքնավարության բարձրացման ուղիով են գնում։ Գիտության բնագավառում էլ հեղափոխական կտրուկ փոփոխությունների չեն գնա, կառուցելու են եղածի վրա։ Գիտական ինստիտուտները կապել համալսարանների հետ, կրթությունն ու գիտությունն էլ մոտեցնել կիրառական շուկայի պահանջներին։ Սա է հրամայականը։ Գիտության մասով մենք պետք է կարողանանք առաջի աստիճանը այն անել, որ տեխնացուներին համալսարանենք PhD-ի մակարդակի, լինի մասնագիտության դոկտոր։ Այսինքն մասնագիտության դոկտոր, որոնք անում են, եւ պետք է լինի երկրորդ աստիճան, ինչպես Գերմանիայում եւ եվրոպական երկրներում, գիտության դոկտոր հասկացողություն, որը արդեն վաստակի վրա է լինում, որը մարդու անցած ճանապարհի հիման վրա է լինում։ Եվ փորձենք այս համակարգը աստիճանաբար վերել հասցնենք ինչ որ մի դրամաբանության, որովհետեւ մենք այստեղ մի քիչ բարդ վիճակ ունենք, քանի որ մենք մտել ենք եվրասիական տնտեսական ինտեգրման համակարգ, մենք չենք կարող մեր մոտ դնել մի համակարգ, որը տարբերվի, ասենք, այդ ռուսական համակարգից կամ այդտեղ ընդունված ձևաչափերից։ Ի վերջո մենք երկու տեղ մեր վկայականները ճանաչեցնելու հարց ունենք։ Մեկը եվրասիական տարածքն է, մյուսը եվրոպական։ Հանդիպանը ներկա էր նաև կրթության ազգային ինստիտուտի տնօրեն Նորայր Ղուկասյանը, նրա ելույթը վերաբերվում էր 12-ամյա կրթության հիմնախնդիրներին։ Մարինե Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ոչ